եթե ոչ հիմա, ապա այլ երբ։ Իպի մասնագիտական կյանքի համար շնորհակալություն հայտնեմ այդ բերդի կրչունին։ Մասնագիտական կրչասին համար Նիկոլայ Ծաբրյանին, իմ թանգարանի խաղընկերներին, Աբաց Սերենդին, որը երբեք Անիտը Բաշի տոնում ոգևորելու համար, Լյուտվի Հարությունյանին և Մաթելի և Արձնովի աշխատանքին համար, Թատրոնի շունչ մեր հանդիսատեսին, իմ հարազատներին, և ուզում եմ, որ իմ ամեն մի ձեռքբերում լինի իպատի երկրիս և իպարս Աստծո։ Շնորհակալ եմ։